Ամեն մարդ չի կանախը իմ ջուրն ուրիշ ջրեն է։ Ամեն մարդ չի կարթա իմ գիրն ուրիշ գրեն է։ Բունյաթս ավաշ չի մանաս, քարապ է քարու գրեն է։ Վրաստանի մայրաքաղաքի պատմական մասում այսօր տեղի ունեցավ Թբիլիսիի հանրահայտ բանաստեղծ աշուղ Սայաթ Նովայի նվիրված վարդատոն փառատոնը։ Միջոցառումը Թբիլիսիում առաջին անգամ նշվեց որպես փառատոն, մինչ այդ անցկացվում էր ստեղծագործական համերգ։ Մեծ տոն է, իհարկե, մեծ տոն է, սա արդեն գիտեք, բոլորս գիտենք մենք, որ բանը արդեն մի դարի անցել, և երևի մի դար ու մի քանի տարի, որ բանը սա շարունակում է ամեն մայիս ամսվա բանը, գիտեք ինչ, էսօր, ոչ, Վերջին կիրակի օր է, սկզբից եղել է հենց բանա երրորդ կիրակի, շատ կուզենայի, որ բանա սա շարունակվի երիտասարդը, մարդիկ պիտի գան և իմանան, որ սա ոչ միայն հայերի համար է։ Միջոցառումը տեղի ունեցավ Մեյդանում, Սուրբ Գևորգ հայկական եկեղեցու հարակից տարածքում։ Փառատոնի ծրագրում ընդգրկված էին Թբիլիսի հայկական տիկնիկային թատրոնի «Կարճ-կար մեկ Սայաթ-Նովա» մանկական ցուցադրումը, արվեստի մրցույթների մասնակիցների ստեղծագործությունների ցուցահանդեսը եւ այլ միջոցառումներ։ Կայացավ նաեւ համերգ, որտեղ ելույթ ունեցան տեղի եւ հրավիրված պարային եւ վոկալ արվեստի խմբերը։ Սայաթ-Նովան Վարդատոնը դա մի ավանդություն է, որ պահպանվել է քաղաք Թբիլիսիում, որը արդեն մեկ դարուց ավել մեծ պատմություն ունի, բայց ժամանակի ընթացքում որոշակի փոփոխություններ են հարկավոր, այն իմաստով, որ կան նոր երիտասարդներ, երեխաներ, որոնք նաև նույնպես կուզենային մասնակցել, եւ մի օրում, այսպես ասած, այդ ամբողջական ծրագիրը ամբողջացնելը մի քիչ դժվար է լինում։ Դրա համար մենք մտածեցինք կազմակերպենք խորհրդակցելով այլ կազմակերպությունների հետ մեր համայնքային եւ ոչ միայն, մտածեցինք, որ կազմակերպենք փառատոնի ձևով, որպեսզի տարբեր բաժիններով երեխաներ համար ներկայացվեց։ Միջոցառումը կազմակերպվել էր Վրաստանի հայերի միության կողմից, Թբիլիսի քաղաքապետարանի, Վրաստանում Հայաստանի դեսպանատան, Թբիլիսի Պետրոս Ադամյանի անվան հայկական պետական դրամատիկական թատրոնի եւ հայոց թեմի աջակցությամբ։ Սա այն տոնն է, որ չի կարավատ կազմակերպված լինի։ Սա հայերի տոնն է, սա վրացիների տոնն է եւ ես շատ ողջունում եմ։ Արդեն 104 տարի, 105 տարի մենք նշում ենք Վարդատոնը։ Մենք այս տարի մասնակցում ենք առաջին անգամ, Հայաստանից ներկայացում ենք Էլմար կինոստուդիան, որտեղ ներկայացնելու ենք եւ երգ, կոնկրետ իմ կատարման եւ իհարկե լինելու է ներկայացում, որը խաղում են Հայաստան դերասանները, Էլմար կինոստուդիայի սաները։ Ներկայացած Սայաթ-Նովային փոքրիկ դրվագներ Սայաթ-Նովայի կյանքի պատմության եւ միջև հաղպատ հասնելու հետ կապված։ Իսկ թե ինչ է Սայաթ-Նովան մեզ համար, ընդհանրապես կարող եմ ասել Սայաթ-Նովա, խոսքերն ավելնորդ են, խելքիցով է, վերջիվերջով։ Վարդատոնը հիմնադրվել է 1914 թվականի մայիսի 15-ին, Սայաթ-Նովայի հուշարձանի բացման օրը։ Այդ տարի նշանակալի իրադարձության կապակցությամբ տեղի ունեցավ հուշարձանի բացման արարողությունը եւ հանդիսավոր երթ։ Հանրության անդամները վերցրեցին կարմիր վարդերը եւ դուրս եկան փողոց, որպես բանաստեղծի սիրո խորհրդանիշ։ Սայաթ-Նովան եղել է Թբիլիսի խորհրդանիշը միշտ եւ հավերժացրեց այս ամեն ինչը, որ ինքը եղել էր մեր Թիֆլիսի խորհրդանիշը 1914 թվականին, երբ Հովհաննես Թումանյանը, Փաշինջակյանը, Իմեդաշվիլին, Լևանի ազգանունը միշտ մոռանում եմ, որոնք հավաքվեցին Թիֆլիսում եւ սկսեցին տոնել Սայաթ-Նովայի տոնը, Վարդատոնը, վրացերեն Վարդոբիզդղե, եւ այդ տարվանից մինչև 21-րդ դարի, այսօր 2019 թիվն է, մենք միշտ նշել ենք այդ տոնը։
Այսօր նույնպես Թբիլիսի Սուրբ Գևորգ եկեղեցու բակում խոնարհվեցին ծաղիկներ Սայաթ Նովայի շիրիմին։ Իզուր չէ ասել Մեծ Ընդհումանյանը Սայաթ Նովայի մասին. Խաղով եկավ, ախով գնաց Սայաթ Նովան, երգով եկավ, վերքով գնաց Սայաթ Նովան, սիրով եկավ, սրով գնաց Սայաթ Նովան, սիրով մնաց Սայաթ Նովան։ Այո, նրանից ժառանգած հենց այդ սերն ենք մենք զգում ու տեսնում այսօր մարթատոնի ժամանակ, որը վաղուց արդեն ավանդույթ է դարձել Թբիլիսիում։